սասվեց ագրարային համալսարանից։ Ես ուզում եմ անդրադառնալ, ավելի ճիշտ երկուսով անդրադառնալ գյուղատնտեսության զարգացման խնդիրներին, քանի որ դուք չեք հիշի, բայց տարեց ընկերները հիշեն, որ 60-ական թվականներից Խրուշչովյան ժամանակաշրջանում գյուղատնտեսությունը վերելք ապրեց, բոլորս ողջունում ենք, ուրախ ենք, լավ ենք, ամեն ինչ բարեհաջող էր ընթանում, սակայն 85-ական թվականներից սկսեց անկում ունենալ։ Հիմա դրան չանդրադառնալով, անդրադառնանք այսօրվա ցավոտ խնդիրներից մեկին՝ ՄՍ-ի արտադրության, անասնապահական մթերքների արտադրության հարցերին։ Բան նրանումն է, որ այս վերջերս, որ օրենքը չկիրառվեց, արդեն մարդիկ դժգոհեցին, եկան կառավարություն բողոքով, բարձրացվեց բավականի աղմուկ, որից հետո կիսատ պատասխաններ եղան, մարդիկ դժգոհեցին, վերադարձան, ընդհուպ վարչապետը միջամտեց այդ հարցին, բայց ցավով ես որպես մասնագետ պետք է ասեմ հետևյալը, որովհետև այս միջամտությունները կամ պարզաբանումները այնքան արդյունավետ չեն, և եթե ասենք մի քայլ պետք է առաջ գնայինք, հակառակ պատկերն է նորից ստացվում, ընդհակառակ երկու քայլ կարելի է ասել ավելի հետ են գնալու, ինչու, հիմա պարզաբանենք թե ինչու։ Նախապես այս լուրջ խնդիրը լուծելու համար անհրաժեշտ էր, որպեսզի մեր ԶՈՒՄ մասնագետները, նկատի ունեմ անասնաբույժ, փորձագետ, անասնաբույժ և այլ մոտ կանգնած առողջապահության բնապահպանության ընկերները, պետք է խորամուխ լինեին խնդրի էության մեջ, պատճառի և հետևանքների, բայց դրան անդրադարձ չեղավ, մինչև որս էլ չկա պարզաբանում, շատ ընկերներ խոսում են, շատ բան են ասում, բայց այն չէ։ Հիմա որն է հիմնական պատճառը և ինչպես անենք, որ մեր հասարակությունը կամ մարդկանց առողջացնենք։ Առաջի խնդիրը սա է, առողջ ապրելակերպ, ուրեմն պետք է կենդանիներին, մարդկանց, բույսերին մենք առողջ պահենք, որ մարդիկ էլ առողջ կարողանան ապրել։ Ձեր աչքի առաջ տեսեք հիվանդանոցներում ինչքան են մարդիկ հերթի կանգնում բուժման համար։ Ուրեմն այսպես, առաջնահերթ խնդիրներից մեկը, ես շեշտում եմ, կրկնում եմ և երևի մեկ անգամ էլ կկրկնեմ, պետք է մեքենաների հաշվառման նման, մարդկահամարի նման, մարդկանց պետք է կենդանիներն էլ պետք է հաշվառման վերցվեն։ Խոսքը վերաբերում է խոշոր եղջերավոր կենդանիներին, տավարին, մանր եղջերավոր կենդանիների, ոչխար, այդ և այլը, և խոզերին։ Մնացած կենդանատեսակը առայժմս թողեք ստվերում, թող մնա, հետագայում պտի հաջողություն լինելուց հետո անդրադառնա։ Ինչ պետք է արվի, առաջի գրանցումը պետք է լինի գյուղապետարաններում, համայնքներում, երկրորդը լինի անասնաբուժի մոտ, որը սպասարկում է այդ ոլորտը, և երրորդը արդեն սպանդ կատարողի մոտ, այն ջոկատի մոտ, այն կամ մսի կոմբինատում, որտեղ որ կենդանու ելքն է, ինչպես մեքենաներն են խոտանում, համարանիշները վերցնում են, չէ՞։ Այստեղ էլ պետք է այս կարգով գործի։ Ինչու եմ սրան ես անդրադառնում, մի փոքր օրինակով միգուցե որպեսի բոլորին հասկանալի լինի, ասենք շատ հաճախ եք բոլորը լսել բրուցելյոզ հիվանդություն, և կենդանիներն են տարապում, և մարդիկ են տարապում, շատ դեպքերում ասում են միտինգի տեղն էլ երիտասարդներ կային, մեր ֆերմայում չկա բրուցելյոզ հիվանդություն և այլ և այլ, ասում եմ եղբայրը ինչ մասնագետ ես, ոչ մի մասնագետ ես, անասնապահ եմ, նույնը տարեցի մոտ նույն բանը ստացվեց, փորձեցի ես միջամտել ինչ-որ բանով հասկացնել, բայց չստացվեց, եթե շարունակեին կարող էին ձեր տեսնել, ինչպես լրագրողների մի մասին վիրավորել, ճամփել էին։ Ուստի ես հարկամարեցի դիմում գրել վարչապետի անունով, որպեսզի ընդունեն մեզ, պարզաբանում ներկտանք և դրանից հետո կարողանանք համատեղ ուժերով այս հարցի խնդրին լուծում տալ։ Ցավով պետք է հիմա ասեմ բրուցելյոզի օրինակով, ինչ է կատարում, բրուցելյոզի համար վերցնում են կենդանիների, կատարում են արյան ստուգումներ, տարվա ընթացքում մի քանի անգամ, պարտադիր, 1, 2, 6 ամիս, 1 և այլը, անապահով տնտեսություններում ավելի շուշուտ։ Ստուգումներից հետո որը որ կասկածելի է կամ դրական, այսինքն բացական իմաստով, հիվանդներ կենդանիները պետք է խոտանվեն։ Սովետական միության ժամանակ մենք ունեինք ՄՍ-ի կոմբինատ, հսկայական մեծ կոմբինատ, որտեղ պարտադիր ամեն ամսվա 21-ի օրը համարում էր բրուցելյոզի օր,
Այդ օրը ոչ մի չարաշահում, ոչ մսերիկի, ոչ խաշի, ոչ մի բանի գողություն, մարդիկ գալիս էին նորմալ, ուրեմն աշխատանքի, աշխատանքից հետո իհարկե անվնաս ձեռքերը, որպեսզի վարակ բան չլներ, որից հետո հաջորդ օրը ախտահանություններից, լվացումից, մաքրումից հետո կատարում էր այդ կենդանիների այդ տեսադաշտից մաքրելուց, վերջակետին հասնելուց հետո նոր առողջ կենդանիների մուտք և սպան։ Դա այսօր մոռացված է, բացարձակ մոռացված է։ Ուստի այս լուրջ հարց է սա հանդիսանում, որ մենք մեր տեսադաշտում պետք է իմանանք։ Հիմա անդրադառնալ սպանդանոցներին պետք է ասեմ հանրապետությունում նշում է, որ կա մի քանի սպանդանոցներ, վիրավորական չլինի, անունով են սպանդանոց չեն գործում։ Ես ժամանակի առումով նաև չեմ ուզում դրանց անդրադառնալ։ Ես ինքս շատ վաղուց դեռ ուսանող ժամանակներից ես տեսել եմ, ինքս էլ անձամորդ եմ կատարել, տեսել եմ, թե ինչ պայմաններում ենք մենք բակային մորդը կատարում։ Ուստի ինձ առաջև խնդիր դրեցի, որ գոնե Հայաստանը լեռնային երկիրը, շարժական սպանդանոցներ ունենանք։ Ես առաջարկում եմ ցանկացած մեքենայի վրա լեռնային շրջաններում զինվորական մեքենաներ կա, ԳԱԶ 66, հարթավայրում կարելի է ցանկացած մեքենայի վրա կահավորել, մեքենայի կողքին մի անմիջապես վրան է իջեցվում, այդ վրանի տակ մաքուր ամեն ինչ գործողությունը կատարվում և դրանց կից ուրեմն ջոկատ ունենում է սառնարանային մեքենա, որտեղից կամ գնում է սպառող է կամ պահեստավորվում է։ Հիմա այս բաները չկա, նախկին իշխանությունները ողջունեցին այս առաջարկի միտքը, բայց եւ այնպես չֆինանսավորեցին։ Հիմա մեր խնդրանքն է, առաջարկն է, որ ճանապարհի կեսից, շղթայի կեսից գործը չսկսել ու նորից կանել փակուղու առաջ։ Ես չգիտեմ, միգուցե մեր իշխանավորները փորձում էին տեսնել հենց գյուղացիների ու ժերանդ մնացել է, կարող են նրանք էլ հավաքվել հրապարակ, ճանապարհ փակել, բան, դա էլ է խնդիր, չգիտեմ, կարող է փորձ էին անում, բայց որ այնքան վատ եմ ազգում, որ մեկ հավաքված կառավարությունից ոչ մեկը չի չավ այս լուրջ հարցով, մի գծու կամ թթու խոս կամ մի միտք արտահայտեր, դա էլ փաստեր էր։ Երբ գոռացին պարոն Փաշյան, ինչ է խնդրում ենք, մեզ պատասխանեց, ոչ մի արձագանք, ոչ մի բան։ Ղեկավարների մի մասը ես նկատեցի, հետևի դռնով էին ներս անցնում։ Սա անելու բան չի, սա մեր երկրի զարգացման, գյուղատնտեսության զարգացման հիմնախնդիրներից մեկն է, առանց կաթի, մսի և մնացած այլ հարցերի հնարավոր չի, մինչև երբ կարելի է այսպես գնալ, ոչ վերցնեն մի հատ արտաքին աշխարհի մի երկրի օրինակ բերեն տեղայնացնեն, ոչ էլ փորձառու մասնագետներին են հրավիրում, անգամ նրանց մեջ կային մարդիկ, որոնք անասնապահ են, անգրագետ մարդիկ, բայց այնքան լավ են այս գործը տիրապետում, ի՞նչ ա եղել, ստեղծեն մի հատ հաղորդաշար, գյուղատեսություն, չգիտեմ ինչ անուն կդնեն, մենակ գյուղի հոգսերի մասի։ Հազար ու մի կանալներով մենք լսում ենք, թող արվեստի բնագավառի ընկերները չնեղանան, իրենց հարցերին անդրադառնում, լուսաբանում, չգիտեմ հազար ու մի բան է, բայց գյուղատեսությունը, որը հիմքն է երկրի, սնում է և ժողովրդին, և բանակին, և հզորացման հիմքը հանդիսանում, անտեսված բնագավառը, մինչև երբ դա պետք է շարունակվի, ուղղակի անընդունելի է իմ կողմից, ես այս կյանքիս ող ժամանակաշրջանում անթադ մտածել եմ, ոնց անել, որ ինչպես ասում են, մի օգտակար քայլ կատարել։ Մենք ընկերով իտարես մարդկանցով հավաքվում ենք իրար գլխի, փորձում ենք ինչ-որ մի օգտակար բան անել, մի ղեկավարի, մեկին մոտենալ, հուշել, արդյունքը մնում է նորից ապարդուն, այսինքն ամեն ինչ մնում է տեղում։ Եթե պիտի երկրի երեք ղեկավարները, առաջի դեմքերը, բոլոր հոգսերը հոգան կատարեն, ուրեմն մնացած նախարարությունները, վարչությունները բան, թող չպահեն, ինչի համար են նրանք, իրենք ասում հանձնարարում են, ամեն ինչ մնում է նորից տեղում, պարտավոր են նորից իրենք պարզաբանումներ տալ կամ ինչ-որ տեղ ընդառաջ գնալ։